Պարոն Աղազարյան, այդ վեճի հետ կապված շատ լարվեցիք։ Իսկապես ոչ մի խնդիր չկա։ Որտեւ հարվածեցիք, ոնց որ միկրոֆոնին հարվածել փոխարեն ուզենայի Քարամյանին հարվածեիք, բանը դրան էր հասնում։ Չեք խոսում։ Դիտի վատ կարծիքիք իմ մասին։ Ես դե դու նախշինը ցեզ որից ծինում ես։ Ինչ ձև լարվեց իրավիճակը, թեժ թեժացա։ Ինչ էր ակնարկում Քարամյանը, ձեր որդու անունը տվեց նաև։ Դա։ Ուզում էր հունից դուրս գա։ Ոնց կբացատրեք իր արձագանքը։ Ձեզ մեկուսացրեցին ոնց որ Քարամյանին։ Քարամյանին մեկուսացրեցին ձեզ։ Ինչի կարող է բանը հասնել ձեզ կրտուքին։ Չէ, հարցը չէ։ Չէ, կարող լինել որ հարց, բայց ցենց շատ ջղայնացած հարվածեցիք միկրոֆոնին, չափալախեցիք։ Հա, ձեր կապա։ Բանը արյան, ձեր տղայի հետ կապված հետո կասեմ, ես հիմա գործում եմ։ Էստեղ աշ անգլուխը թաղված, պարոն Աղազարյան, ձեր որդու հետ։ Էլեմենտար բան, ես անուն տա, ով այն դիմել։ Դե թողտա անունը, չտվեց ու նմս ստտախոսը, ասես ու ստտախոս ես եթե չասես, դե թող անուն տա, ով կհամարձակվի իմ տուղ անունով իշվ մեկին դիմի։ Հայստում ասեց պարձ։ Դե գնացեք ասեք, անուն են ասա, Աղազան հովիկ ասմա, եթե չասեցիր, իմ ստտախոսես, ամ